Բարև ձեզ։ Կալայի եթերում կարևորի մասին է տաղավարում, այսօր մենք զրուցելու ենք անվտանգություն և ժողովրդավարություն հասարակական կազմակերպության ղեկավար, քաղաքական գործիչ Նաիրա Զորաբյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Զորաբյան։ Շնորհակալ եմ մեր հյուրընկալելու համար։ Համենայն դեպս մինչև մեր զրույցի պահը դեռևս նորություն չկա հումանիտար բեռները դեպի Արցախ ուղևորված կարողացան մուտք գործել Արցախ թե ոչ, համենայն դեպս այս պահին այս տվյալներով դեռևս ոչ հայտարարությամբ հանդես եկավ Բորելը, նա հայտարարեց, որ Աղդամ քաղաքով ճանապարհը չպիտի դիտարկվի դիտվի Լաչինին։ Ձեր գնահատմամբ նախ ինչու էսպես երկարատև դադարից հետո հանկարծ Հայաստանում որոշում կայացվեց հումանիտար բեռները ուղարկել։ Տեսեք, նախ բեռը 360 տոննա, այսինքն մոտ 400 տոննա, դա մեկ օրվա հումանիտար բեռ է, որովհետև մինչ Լաչինի միջանցքի փակվելը ամեն օր Հայաստանից 400 տոննա բեռ էր գնում Արցախ, այսինքն դա մեկ օրվա սնունդ է, 1-1.5 օրվա սնունդ է։ Ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանը դա արեց դիտավորյալ, ինքը հրաշալի գիտեր, որ Ադրբեջանը հիմա բեռները կանգնած են Հակարի կամուրջի մոտ և Ադրբեջանը, Ադրբեջանի ԱԳՆ-ն հստակ հայտարարեց, որ բեռները չեն անցնելու Լաչինի միջանցքով, բեռները կարող են պտտվել և անցնել Աղդամով։ Ես կարծում եմ, որ ես շատ ավելի խորը պիտի նայենք արմատները, Նիկոլ Փաշինյանը փորձում է ցույց տալ այս քայլով, որովհետև տեսակ չէ ինչպես բանտիկներով, բանով Էդմոն Մարուկյանն էր որպես հատուկ դեսպան կանգնած, ԵՄ դեսպանները եկան, այդ 19 բեռնատարները բացեցին, նայեցին, այնտեղ էլ ԵՄ դիտորդական առաքելության ղեկավարը անձամբ դիտարկեց և իր Թվիտերում գրառում արեց, որ ես հետևում եմ ինչպես են գնում բեռները, սրանով Նիկոլ Փաշինյան ուզում է ցույց տալ, որ ես ով եմ, ես ինչ անեմ, եթե գերտերությունները, Ռուսաստանը և Եվրոպական միությունը չեն կարողանում Ալիևի վրա, սրանով նա ապահովում է իր բոլոր հետագա ալիբիները։ Ճշմարտություն չկա այդտեղ։ Ճշմարտություն կա, բայց ճշմարտության մենք նախապատմությունը պիտի նայենք։ Նիկոլ Փաշինյանն է իրավիճակը բերել, հասցրել այն վիճակի, որ այսօր Նիկոլ Փաշինյանն է Պրահայում ճանաչելով Արցախ-Ադրբեջանի կազմ, Արցախի խնդիրը սարքել Ադրբեջանի ներքին խնդիր, որից հետո այլևս միջազգային մանդատը կլինի դա ռուս խաղաղապահների թե Եվրոպական միության դադարել է գործելուց։ Երբ որ ես խոսում եմ եվրոպացի ռուս գործընկերների հետ, ասում եմ դուք ձեր մանդատը չեք իրականացնում, իրենք տալիս են մեկ պատասխան. Նիկոլ Փաշինյանը իր ճանաչմամբ Արցախը Ադրբեջանի կազմում մեզ բոլորիս զրկել է առավել արդյունավետ գործողություններ անելու, որտեղ երբ որ մենք փորձում ենք խառնվել, ստանում ենք Ալիևից լեգիտիմ պատասխան, դուք ով եք, եթե Հայաստանի իշխանությունը առաջի անգամ Արցախը ճանաչել է Ադրբեջանի կազմ, սա այլևս իմ ներքին խնդիրն է, ուստի և ես կարծում եմ երեք վակայլով Նիկոլ Փաշինյանը, քանի որ մենք լսեցինք այս վերջի օրերին հատկապես Ալիևի հայտարարությունները խաղաղության պայմանագրի արագընթաց ստորագրման մասին, թե ինչ դրույթներ պիտի ներառի խաղաղության պայմանագիրը, և Ալիևը անընդհատ ակնարկում է, որ Նիկոլ Փաշինյանի հետ կա թե գրավոր, թե բանավոր պայմանավորվածություն, հիմա եկել է Նիկոլի համար պայմանավորվածություններից թռնելու ժամանակը, որովհետև ինքը հասկացել է վերջապես, եթե նախկինում չէր հասկանում, իսկապես հիմա է հասկացել, հասկացել է, որ Ալիևի ախորժակը չի սահմանափակվելու Արցախով և Ալիևի ախորժակը Հայաստանի սուվերեն տարածքից հատվածներ տանելն է, այն ինչը Ալիևը անվանում է Արևմտյան Ադրբեջան, անվանում է Արևմտյան Զանգեզուր, դա համարելով Ադրբեջանի սուվերեն տարածքը։ Խոսելով մամուլի ասուլիսի ընթացքում հնչեցրած թեզերի մասին, Փաշինյանը խոսելով Արցախի մասին, Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու մասին, մի քանի անգամ, մեկ անգամ չէ, և սա եզակի դեպք չէ, երբ հայտարարում է, որ ես չունեմ նման մանդատ, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պիտի որոշումներ կայացնի, ես 29800-ի վարչապետ եմ եղել։ Լավ, այդ դեպքում ես ձեզ հանգնդեմ հարց տամ, եթե չունի մանդատ, Պրահայում ինչպես է Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմ, եթե չունի մանդատ, նա և նրա բարձրաստիճան ուսապարկերը, հա, օրինակ նույն Արարատ Միրզոյանը, ԵԱՀԿ-ում կարծեմ պատվիրակության ղեկավարը այդ տիկինը, ինչու են հայտարարում, ինչ ով է իրենց տվել մանդատ, ով է Նիկոլին տվել մանդատ,
հայտարարելու, որ Հայաստանը ճանաչում է Արցախի տարածքային, կներեք, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Լեռնային Ղարաբաղը, եթե չունի մանդատ, իսկ իրականում ինքը չունի մանդատ, ոչ միայն չունի մանդատ, այլև ինքը կաշկանդված է Գերագույն խորհուրդ, որպես Հայաստանի վարչապետ կաշկանդված է Գերագույն խորհրդի 1992 թվականի հուլիսի 8-ի ընդունված որոշմամբ, ինքը չի կարող ստորագրել, դա հակասահմանադրական է, հակաօրենսդրական է, որևէ միջպետական պայմանագիր, մինչդեռ Ալիևը հոխոսում է հակառակի մասին, Ալիևը հայտարարեց 2 օր առաջ, որ պայմանագիրը կստորագրվի մինչև տարեվերջ, և պայմանագրում 2 արձանագրում հստակ պիտի լինի. Արցախը, այսինքն Ալիևը ասում է Ղարաբաղ, Ղարաբաղը Ադրբեջանի կազմ և Հայաստանի սուվերեն տարածքում գտնվող անկլավների վերադարձ։ Հիմա Նիկոլը շատ լավ հասկանում է, որ ինքը ընկել է իր իսկ հյուսած թակարդը, իր իսկ տեղադրած աշխարհաքաղաքական թակարդը, ինչու՞ չէ նաև ներքաղաքական, որովհետև մենք իր վերջի ասուլիսի ժամանակ տեսանք, հա, լրագրողների միջոցով հանրային ցասումը իր հանդեպ, այսօր ավելի ատելի զույգ Հայաստանի քաղաքական դաշտում, ավելի ատելի կերպար, գիտեք, ինչքան պետք է փառահեղ, չգիտեմ, ունակություն ունենար չակերտավոր, որ 18 թվականի նման հանրային սերը կարողանաս 5 տարում փոխակերպել, ինչ ասեմ, ունիկալ ապելության, բացի հասարակության շատ փոքր տոկոսից, որոնք արդեն մի երևի 7-8% են, հասարակության 94-3% տոտալ ատում է, այդ վախենալու է ատում, Արմինուհի ջան, ես սարսափում եմ այդ ապելությունից, երբ որ ես շփվում եմ հասարակ քաղաքացիների հետ, և ես տեսնում եմ, թե ինչպես են իրենք ատում այդ զույգ, ես չեմ ուզում, որ մեր երկրում խնդիրները լուծվեն հաշվեհարդարներով։ Հաշինյան այդ կարծիքին չէ, դե որովհետև ինքը երբ հարց հնչեց հանրաքվեի վերաբերյալ, ինքը ասաց, որ այս ասուլիսները քննիչ հանձնաժողովի դրանք ամբողջը հանրային կարծիքի քննարկում է, այսինքն ինքը այդպես է քննարկում ժողովրդի հետ, և եթե ժողովուրդը համաձայն չէ, դա ինչ-որ մի կերպ ցույց կտա։ Ուրեմն ժողովուրդը համաձայն չէ, ինքը քանի որ ֆանտաստիկ ասել է մանիպուլատոր, ինքը ինձանից դեզանից շատ լավ, ավելի լավ գիտի իր հանրային հեղինակության իրական կշիռը, երբ որ ինքը անընդհատ հղում է անում, որ 21, այո, ես տվել եմ հրաժարական, դե թող է ժողովուրդը չգնա և 21 թվականին ինձ չընտրեր, հիմա ես խնդրում եմ դուք բացեք 21 թվականին քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագիրը, որով Նիկոլը գնացել է ընտրության, եթե նախընտրական ծրագրում Նիկոլը գրել ոչ թե Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունք, ոչ թե Շուշի և Հադրութի դեօկուպացիա, այլ գրեր, որ Արցախը լինելու է Ադրբեջանի կազմում, ես ձեզ վստահեցնում եմ, նա ստանալու է հասարակության գենետիկորեն շատ կասկածելի ծագումնաբանության 4-5% Հավեն, նա նույնիսկ խորհրդարան չեր անցնելու, բայց մարդը բացարձակապես այլ նախընտրական կոդերով, նախընտրական օրակարգով գնացել է ընտրության, դրան գումարած տոտալ վարչական ռեսուրսը, և այո, ես չեմ, ես միևնույն է, ես խնդիր ունեմ այդ 680,000 մեր քաղաքացիների հետ, հասկանում եք, պատմության մեջ նման նախադեպ մեկ էլ եղել է Սադամ Հուսեյնի ժամանակ, որ այդպիսի տոտալ երկիրը պարտության, երկիրը հանձնած 5,000 և ավելի զոհերի մեղավորին գնահատական քննադատներին ի պատասխան Փաշինյանը հայտարարում է, եւ ելի հայտարարելու է, թե ինչ եք ուզում, մեր պետությունը, պետականությունը պիտի մատաղանենք։ Գիտեք, չենք ուզում, պետականությունը Նիկոլ Փաշինյանը արդեն մատաղ է արել 2018 թվականին Ստեփանակերտում գորալով Արցախը Հայաստանը եւ վերջ, Շուշիում պարելով, պետականությունը նա արդեն մատաղ է արել Պրահայում Արցախը ճանաչելով Ադրբեջանի կազմ, հիմա Նիկոլ Փաշինյանը եւ նրա թիմակիցները ասում են, արցախցիներ, ինչ եք համառում, եկեք գնացեք զոհվեք, եկեք թող Ալիևը ձեզ մորթի, ինչ հա ուզում եք 120,000-ի փոխարեն 2 միլիոնը մեռնի, սա պատմության մեջ չլսված բան է, դուք տեսաք, թե նա ինչպիսի տոտալ ատելություն ուներ Արցախի հանդեպ, ասում է, ինչ եք նստել կոկորտիս, ինչ եք պայքարում ձեր ապրելու իրավունքի համար, գնացեք խելոք յաթաղանի տակ մորթվեք, այլապես 120,000-ի փոխարեն 2 միլիոնը պիտի մորթվի, ոնց որ իր ուսապարկերից մեկն էր ասում, ինչ հա ուզում եք 120,000-ի համար 2 միլիոնին փուրը տակ, պատկերացնում եք, նա ասում է, ինչ եք պայքարում, նա ատում է արցախցիներին, ովքեր պայքարում
harumen aprelu, irenți hohum aprelu, irenți iravunchi hamar. Եթե այդպես այս հարց եմ տալի, նույն Նիկոլ Փաշինյանը պատերազմից հետո 2020 թվականի հոկտեմբերի 16-ին իր Facebook-յան գրառման մեջ ինչի էր գրել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը մեր կարմիր գիծն է։ Այդ ո՞նց էր կարմիր գիծը դարավ հիմա տրանսֆորմացվեց ապելության Արցախի հանդեպ, ասում ես ինչի՞ք իրակրիպը հասկացավ ըստ իր որ ըստ իրեն, չգիտեմ, որ կոնֆրոնտացիոն քաղաքականությունը երկարատև կարող է բերել պետության կորստի։ Իսկ ով բերեց այդ կոնֆրոնտացիոն քաղաքականությունը 30 տարի դրամեջ են գնել։ 30 տարի եթե լիներ, Ալիևը կասեր 30 տարի Արցախը հանձնված էր։ Ալիևը ես նորից եմ ցիտում Նիկոլի էլեկտորատի սուրբ կով ձեր համար Նիկոլի էլեկտորատ ամենամեծ սուրբ հեղինակությունը սուրբ կովը դա Ալիևն է։ Ձեր Ալիևը, ձեր սիրելի papa Ալիևը Նիկոլի ընտրողներ ասեց, որ առաջի անգամ Հայաստանի իշխանությունները ճանաչել են Արցախը Ադրբեջանի կազմում, ձեր papa Նիկոլի ընտրող Ալիևը ձեր papa-ն է, հիշեք։ Ձեր papa Ալիևը ասեց, որ այն միջազգային հանրությունը նկատի ունենալով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին, ով նախկինում չէր, երբ որ հարցը հասնում էր Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը, անմիջապես հիշում էր Արցախի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, հիմա ընդունում է, որ Արցախը Ադրբեջան է եւ վերջ, որովհետեւ այդպես ընդունել է Նիկոլը։ Հասկացաք, ձեր papa-ն ասում է, Նիկոլի ընտրողներ, Ալիևը ձեր papa-ն է, Մեհրիբանը ձեր մաման է, հիշեք, ձեր մաման ու papa-ն ասում են, որ միակ ղեկավարը, որ Արցախը, լսեք նորից, բացատրում եմ ձեզ, որտեղ Նիկոլը օգտվում է ձեր անկիրթ կրթություն չստացած լինելուց, եւ ես խղճում եմ ձեզ, որտեղ մեղք եք, դուք իսկապես մեղք եք, ինքը դաժանորեն մանիպուլացնում է ձեզ։ Հիմա ձեր papa, Ալիև papa-ն, Իլհամ Հեյդարովիչը ասում է, որ Նիկոլը միակ ղեկավարն է, ով հանձնել է Արցախը, հասկացաք։ Ձեր papa-ն է ասում, ես չեմ ասում։ Այսպիսի շեշտադրումներով խոսել Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ, սա նշանակում է ամեն ինչ տանել դեպի փակուղի, որովհետև ես համաձայն լսելով Նիկոլ Փաշինյանի ընտրողը վաղը կգնա կընտրի ընդդիմության, այսպես ասեմ։ Ձեզ որպես ընդդիմության ներկայացուցիչ եթե դիտարկենք ձեզ։ Գիտեք, Արմինե, մենք բավական է քծնենք, Արմենուիջա, մենք բավական է։ Մենք անընդհատ առաջնորդվել ենք, ես ընտրվելու խնդիր չունեմ, ես խնդիր ունեմ իմ հողում, իմ երեխայի հետ անվտանգ ապրելու եւ քծնելով հասարակության այն մի հատվածին, անընդհատ ծիրաշահելով, ինձ ասում են, լավ, ինչի՞ էս տգետների, գնա տգետներին քծնի, ես ձեզ չեմ քծնելու, ես ասելու եմ, որ դուք տգետ եք, որ դուք գնացել եք, հանձնել եք Արցախը ձեր քվեարկությամբ, բավական եղավ, բավական եղավ, ես դա եմ ես տարել կործանման, որ վախեցել են, ասել են, քծնեմ տգետին, գնամ ասեմ, տգետ ջան, դու խելացի ես, որ գնա տգետը ինձ ձայն տա, ձեր ձայնը ինձ պետք չի, ինձ թուրքին պաշտպանողի ձայն պետք չի, հասկացաք, ես պիտի ասեմ, որ հունիսի 21-ին 2021 թվականի Նիկոլի հետ դուք եք հանձնել Արցախը եւ 2 տարիա չեք ուզում դա հասկանալ։ Հիմա Ջրբաժանե, կամ դու Թուրքի հետ ես, կամ դու Հայաստանի հետ ես, չկա, կամ դու սպասարկում ես թուրքական օրակարգը, կամ սպասարկում ես հայկական օրակարգը, մեջի որևէ ծիածանագույն գույն չկա։ Ես ասում եմ, ես չեմ քծնելու, ես չեմ կզելու տգետների արչեվ։ Նույն Բաբկեն Թունյանը Նիկոլի ասում էր, ես չեմ ուզում, որ իմ հարևան անգրագետ Պողոսը որոշի իմ երկրի ճակատագիրը։ Բրավո Բաբկեն, 3 տարի հետո ես ողջունում եմ քո ասածը եւ այո, չեմ ուզում, որ քո հարևան, իմ հարևան անգրագետ Պողոսները որոշեն մեր երկրի ճակատագիրը։ Սա էլ ես չեմ ասել, չէ՞, չեն կարա, չէ՞, ասեն դու վիրավորում ես, ասելա Նիկոլի հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանը, ավելին նույն Նիկոլ Փաշինյանը իր էլեկտորատին անվանել է տգետ, անգրագետ, երբ որ 3 ամիս առաջ հարցազրույց էր տալի Ազատություն ռադիոկայանին եւ բրավո այդ լրագրողին հարցրեց, բայց դուք ընտրության ժամանակ ձեր նախընտրական ծրագրում գրել էիք Շուշի եւ Հադրութի դեոկուպացիա, ասեց, բայց ով է կարդում, որ այդ նախընտրական ծրագիրը, ես չեմ, չէ՞, հիմա ասում ձեզ տգետ, ձեր papa Նիկոլն է, ձեզ ասել տգետ, որ դուք առանց կարդալու բանտեղ կարողա գրած էր Ալիևը գա իմ երեխուն մորթի գնացել եք քվեարկել եք։ Հարց մի փոքր այլ ուղությամբ ենք շեղում, բայց քանի որ բացվեց խոսակցությունը, ես ստիպված եմ հարցնել,
Smartic nor ce-ți-am smartic mai ieri și anii pe tu ce-am pe ta cancea. În timpul să ne le chiar crele, nu par gava ce ai asta cu saxul, voi ca și mai chiar. Tu chitelov, țorenov, hincazaș pe ramă. Oamenii ați havarie, oamenii ați ești harță, es masain, es masain, Nicolă Ciță ne-a îndabere. Sărac, miști, ierele. Sărac, ierele sunt tari, ce cărtvațuțean. Isa bați lusamutneri, electoratna, e duc ce caro, e vorbe mea că ci caro în sparta drel, vor ies ete sakin, cățnem, vor vaga caro, ca ete sakin zainda, ete sakin zaina, în bați arza ca pe spet, ci avelin, ies aveli ca în văstare. Ca haka dar țin, vor ete sakin zaina, jamana kim pet kerel, haka im, pe haka im. Ci ște ca sunt, ba ies drahamar, amenor, nereguțiun hântrelov, amenor. Apașcarelor, manem galis, vor ofete viete meriergire, asur, cangnațe, arhavirche, arcev, eter, iesim, megavoluțiam, bajin, nelunem, vor vahețan, încărcheting, mătațeting de jogovurt nauzum, e gnațing, araceadrețing, Nicol Pașiniani, varceapet, mătațeting, arun cătapi, piti ce vahenaing, piti ce aneing, iesunem, e megavoluțiun, avelin, ies carțume, vor noriș, hanuțean, depcum, uremă, incipes, bolșevician, herapohuțiunit, heto, ca stehțume, ligbe, Եվ բռնի ուժով կրթում էին մարդկանց, մենք պիտի այո ստեղծենք այդպիսի այդ կարգի, չգիտեմ, օջախներ, կրթարաններ եւ այո, այս ամեն ինչ արդյունքա վաճառված դիպլոմների, երբ որ անգրագետ, ինչ ասեմ, ամեոբային վաճառեցին բժշկական իրավաբանականի դիպլոմ, դրա համար մենք ունենք արդյունքը այս, այս ամենի պատճառը նաեւ որ մարդկանց նարկոտիկի նման նստեցրեցին անորակ սերիալների վրա եւ մարդկանց ուղեղը տրեյնինգ չեղավ, մարդկանց ուղեղը չվարձվեց, չաշխատեց։ Հիմա ի պատասխան այն պրոցեսների, որոնք այնուամենայնիվ գեներացվում են մեր երկրում, Փաշինյանը ինչ է ասում, ակնարկում է եւ հայակվե նախաձեռնությանը, ինչ է ասում, ասում է, եթե դուք չեք ուզում, որ Հայաստանը ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, մոտավորապես բառացի չցիտե, սա նշանակում է, դուք չեք ուզում կամ պիտի հանրաքվեի դրվի հետևյալ հարցը. Հայաստանի Հանրապետությունը ուզում է, որ Ադրբեջանը ճանաչի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Ուրեմն ինքը խորը մանիպուլյացիա է անում կրկին իր էլեկտորատի համար, որովհետև լրագրողի հարցը բոլորովին այլ էր։ Երկու տարի առաջ նույն Նիկոլ Փաշինյանը ասեց, ես կարծում եմ, որ նաև Արցախի հարցը պիտի դրվի հանրաքվեի։ Լրագրողը հակադարձեց Նիկոլ Փաշինյանի երկու տարի առաջ արած հայտարարությանը։ Լրագրողն ասում էր, հանրաքվեի դնեք հարց։ Հայաստանի հայը ուզում է, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում։ Նիկոլը ֆռռացրեց հարցը, ասեց, հիմա դուք ուզում եք ես հանրաքվեի դնեմ հարցը Ադրբեջանը, ուզում ենք, որ Ադրբեջանը ճանաչի Հայաստանի Հանրապետության 29000 ինքը ֆռռացրեց, ասաց, որ առանց դրա, այսինքն առանց Արցախը ճանաչելու Ադրբեջանի կազմում, Ադրբեջանը չի կա ճանաչելու Հայաստանի կազմում։ Միանշանակ այո, եւ դրա համար էլ ասում էր արցախցիներ, ինչի՞ եք համառում, ինչի՞ չեք ուզում մեռնել։ Հիմա այդ մարդը իր քաղաքական թիմը, տեսնում եք ինքը ինչքան այսօր էլ ես մի քիչ որոշել էի չջղայնանալ, բայց չի ստացվում, հասկանում եք, չի ստացվում։ Երբ որ ես մի քանի օր առաջ Գյումրիի շուկայում էի եւ էլի նույն, ասենք, ես չգիտեմ այդ մարդկանց հետ ոնց խոսաս, ասում է նախկիններն էին հանձնել, քցել են այս հարիֆի ջեբը, դու հասկանում ես, չի, դու չես կարողանում քո էմոցիաները, քո ընկալումները տարակումը հնարավոր չի։ Այն որ ասում է կոմպյուտերի չիպը խփում, ա դու չգիտես ինչ պատասխանես, հասկանում ես։ Այո, Նիկոլ Փաշինյանը շատ էմոցիոնալ էր, նախորդին շատ վրթովված էր, շատ ջղայնացած էր, որովհետև ասում է, ինչ ենք համառում։ Վերջնական մերը ասում է, ես 29800-ի վարչապետն եմ։ Բայց 29800-ը դա ասում է Նիկոլ Փաշինյանը, Ալիևը երբևէ 29800-ի անուն չի տվել եւ չի տալու, որտեղ Ալիևը լրջագույն հավակնություններ ունի այդ 29800-ի հանդեպ, ավելին իրենց պաշտոնական թիվն եմ ասում, 21 թվականի մայիսի 12-ից Ալիևը զավթել է Հայաստանի Հանրապետության 160 քառակուսի, իսկ իրականում ըստ այլ հաշվարկների ռազմական փորձագետների դա մոտավորապես մոտ 400-500 հազար քառակուսի կիլոմետր է, 160 կներեք 160-500 քառակուսի կիլոմետր է, ոչ 1000, եւ դա չի էլ դուրս գալու իր զավթած տարածքներից, ավելին նա պաշտոնապես 2 օր առաջ ներկայացրեց Ալիևը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վերա կրկին նկարտում, դա ձևակերպելով որպես
արևմտյան Ադրբեջան, որպես արևմտյան Զանգեզուր, եւ պատահական չէ, որ ամեն օր կարող են Նիկոլ Փաշինյանի ընտրողները մտնել ASTV իրենց ազգային հանրային հեռուստաընկերությանը, լուրերը կանցնի, երբ որ կգա եղանակի տեսությունը, տեսնեն, թե եղանակի տեսության մեջ, որպես Ադրբեջանի սուվերեն տարածք, ինչ է ներկայացված, ներկայացված է ուրեմն Երասխի Վայոց ձորի մի մասը, Գեղարքունիքի մի մասը, Սյունիքի մի մասը եւ Երևանը ստեղծված իրավիճակում խոսենք հնարավոր ելքերի մասին։ Այսինքն չճանաչել հիմա այս պահին, առավել եւս Պրահայի Պրահյան բանակցություններից հետո կարծես թե հայտարարվել է, որ անշրջելի է այլևս, ինչ ելք եք տեսել։ Ելքը մեկն է, Նիկոլ Փաշինյանը պիտի տա հրաժարական, մեզ պետք է նոր բանակցող, մեզ հիմա պետք է ընդամենը պաուզա, ընդամենը ժամանակ շահել եւ աշխատել տերությունների հետ, եւ պատահական ես չեմ համարում հանրապետության երրորդ նախագահի, շատերն ասում են ինչի հիմա, որովհետեւ հիմա մենք կանգնած ենք այլևս, այսինքն կանգնեցնել պրոցեսը, մեզ պետք է այս պահին սառեցնել պրոցեսը, այս պահին փորձել այս կամ այն կերպ վերականգնել ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆորմատը, որովհետև այդ նույն համանախագահները միայն նախագահների մակարդակով, ես չեմ ասում համանախագահների մակարդակով, նախագահների մակարդակով 5 հայտարարություն են արել 9-ից 13 թվականներին, որտեղ ֆիքսված է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, վերադառնալ այդ կետին, դժվար է լինելու, այո, դժվար է լինելու։ Փաշինյանը չի հեռանում, ինքը ասում է, ես տվել եմ հրաժարական, դուք էլ նշեցիք խոսքում, հիշեցիք իրեն, որ ինքը ընդ որ մի քանի անգամ էլի է հայտարարել։ Ուրեմն ես նորի ես ասացի ինքը ինչ կոդերով է եկել ընտրության նորից, ինքը եկել է ընտրության, որտեղ այդ 680,000-ի մեջ շատ ադեկվատ մարդիկ կան, ովքեր իրեն ընտրել են, որտեղ ինքը ասել է Արցախի ինքնորոշման իրավունքը կարմիր գիծ է, հադրուտնել եւ շուշինել, ազատագրելու ենք, դեօկուպացիա ենք անելու։ Ես հիմա ասում եմ, ինքը պիտի տա հրաժարական, ես չեմ կարծում, որ ճիշտ է հիմա գնալ նոր ընտրությունների, որտեղ ինքը վարչական ռեսուրսով ամեն ինչ անելու է, որ վերարտադրվի, պիտի ինքը տա իր համաձայնություն, այսինքն չտանի երկիրը քաղաքացիական պատերազմի, խորհրդարանը պիտի ընտրի նոր վարչապետ, դա պիտի լինի կոնսենսուսային, եւ պիտի այս պրոցեսը մենք փորձենք, time out-ը մեզ հիմա պետք, ժամանակ է պետք պրոցեսը սառեցնելու, պրոցեսը կանգնեցնելու, Նիկոլ Փաշինյանի Ալիևին տված բանավոր պայմանավորվածություններից հետ կանգնելու համար, որտեղ եթե մենք վերադառնում ենք 20 թվականի նոյեմբերի 9-ի գրավոր համաձայնագրին, դա չի ենթադրում այն աղետը, այն, որ այդ սողացող հանձնումը ամեն ինչի, այդ թվում Հայաստանի, ինչ որ հիմա կատարվում է։ Եթե Նիկոլ Փաշինյանը, որ պատրաստ էր գնդակահարության պատի տակ կանգնել, մի հյուլե, մի սիսերահատիկի չափ հայրենասիրություն ունի, Նիկոլ Փաշինյանը ինքը պիտի մղվի հրաժարական տալու։ Չի գնա եւ չի գնա, ես կարծում եմ նրան կհեռացնի ժողովուրդը։ Նույնիսկ եթե այս ընդդիմություններ շատ չուզենա, նրան ժողովուրդը հեռացնելու է։ Ամենայնիվ պասիվ են Հայաստանի նախկին նախագաներն էլ, պասիվ են, լուրը են։ Ես չեմ կարծում, գիտեք, օրինակ երրորդ նախագահի նամակը ես համարում եմ հստակ ուղերձ, որ գոնե այդ թևը անվանեց։ Դե հիմա ինքը կարա Դանոս անվանի, ես չգիտեմ ինքը ինչ կարա, ինչ Դանոս, այսինքն դա աբսուրդ է, հասկանում եք, մարդը ՀՀԿ Մինսկի երրորդ նախագահն համանախագահներին ասում է՝ «Տեր կանգնեք»։ Ձերից սեփականի երկրի ղեկավարից է դժգոհում, դժգոհում է իշխանությունից, նախ եւ առաջ դժգոհում է իշխանությունից, այդպիսով կորցում են ամակը, այն արժեքը, որ ուներ, այսինքն ինքը որ այդ նախագաներին, չգիտեմ, տանում է, ասենք, չգիտեմ, անհետեթագույն դիզելի գործով վկանել մի օր քյարա, մի օր քյարչի բան, հետո հասկանում ենք, այդ որ վկայի վարկերը փاگել են, դա ասենք բան չի, դա օքեյ է, հա, այդ թալան ծիծաղելու օպերացիայի տակ, հասկանում եք ինչա նշանակում, այսինքն երկրի նախկին նախագահ, ով տեսնում է, որ իր հայրենիքը, Հայաստան, Արցախը կործանվում է, ով հիմնական բանակցող, ուրեմն իրավունք չունի բարձրաձայնելու այդ մասին, որ Նիկոլ Փաշինյանը դա չհամարի Դանոս, հասկանում եք, ես նույնիսկ աբսուրդ է, էլի, իր մտքերը, իր ձևակերպումները վերծանելը, որտեվ ինքը իմ եւ քո համար չի ասուլիս տալիս, աշխատում, խոսում, հայտարարություններ անում, ուտում, բադրջանցանում, աջապ սանդալեփում, ինքը դա անում է շատ փոքր զանգվածի համար, որը այո, եւս մեր քաղաքացիներն են, եւ որոնց ինտելեկտը մենք պիտի փրկենք նրանց կրթելով։ Շնորհակալություն։ Ես էլ շնորհակալ եմ ժամանակ։ Այո։
Ascanem, argele herostadii tocnești, ca la ieterum care vor imasi nești tahavarum mai sor meriu, ne am putut în ghiv jor, tahavar tun hasara ca can cazma, chiar puțin recavar, ca ca can corțiș na era zorabiană și nu la calem nerțez ușa drucean hamaș că handi pe în care ai jum.